Օրեր առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը գործարարների հետ հանդիպմանը մի այսպիսի միտք արտաբերեց։ Ասաց, թե Հայաստանի պետական շահը տնտեսական զարգացումն է։ Մեր պատկերացմամբ որևէ երկրի գլխավոր շահը չի կարող ամփոփվել միայն փողի և թվերի մեջ։ Ցանկացած պետության առաջին շահը իր գոյությունն է, անվտանգությունը, ինքնիշխանությունը, լեզուն, մշակույթը, ինքնությունը, քաղաքացիների ազատ ու պաշտպանված կյանքը։ Ասել, թե պետական շահը տնտեսությունն է, նույնն է, թե մարդը հայտարարի, թե իր կյանքի նպատակը շատ մեծ մեքենա ունենալն է, ոչ թե, օրինակ, ընտանիք ունենալը, արժանապատիվ կյանք ապահովելը, կամ եթե մեկն ասի, թե իր կյանքի նպատակը մեքենայի ուժեղ շարժիչ ունենալն է, ոչ թե որևէ տեղ հասնելը։ Շարժիչը կարևոր է, բայց նպատակը ուղղությունն է, ճանապարհը։ Կամ վիրաբույժն ասի, թե իր նպատակը սուր դանակ ունենալն է, ոչ թե հիվանդի կյանքը փրկելը։ Գործիքը դառնում է նպատակ, իսկ նպատակը մղվում է երկրորդ պլան։ Սա սխալ է։ Տնտեսական զարգացումը պետության ձեռքի ամենակարևոր գործիքներից մեկն է, բայց ոչ երբեք պետական շահի փոխարինողը։ Եթե փողը շատանում է, բայց երկիրը չի դառնում ավելի անվտանգ, սահմանները չեն ամրանում, ժողովրդի արժանապատվությունը չի պաշտպանվում, կրթությունը չի զարգանում, ապա այդ աճը ծառայում է ոչ թե պետությանը, այլ մի քանի խմբերի բարեկեցությանը։ Հարավային Կորեան իր տնտեսական աճը երբեք չի հռչակել որպես ազգային շահ։ Այն ենթարկվել է երկու մեծ նպատակի՝ անվտանգության ապահովում Հյուսիսային Կորեայից և ազատ մրցունակ հասարակության կառուցում։ Իսրայելը բարձր տեխնոլոգիան օգտագործում է որպես անվտանգության և դիվանագիտության լծակ, ոչ թե որպես ինքնանպատակ ստարտափ ազգ։ Երբ տնտեսությունը դառնում է ինքնանպատակ, ստանում ենք ռենտային կոռումպացված խոցելի ռեժիմ, որ առաջին իսկ ցնցումից փլվում է։ Հայաստանի համար պետական շահը ինքնիշխան, անվտանգ, ժողովրդավար, արժանապատիվ երկրի գոյությունն է։ Դրան պետք է ծառայեն բանակը, դիվանագիտությունը, կրթությունը, տնտեսությունը և մեր բացառիկ ուժը՝ Սփյուռքը։ Երբ տնտեսական զարգացումը դրվում է վերևում, իսկ մնացածը ներքևում, ստացվում է դատարկ շինարարություն առանց մտքի, առանց հոգու, առանց գաղափարի։ Պետությունը նախ գաղափար է, ինքնություն է, հավաքական կամք է և միայն հետո տնտեսություն։ Տնտեսությունն ուժ է, որը պետք է ծառայի այս գաղափարների կենսագործմանը, Հայաստանի այս նպատակների շահի օգտին։